აი სოიმე ჰურნე ACB 64 ეროთ მრცაშაი ხახთო არ მისი 16 ეროთ მრცაშაი ხახთო საიქის ვართანიან საიქის ვართანიან აჯაქცილი არცახიან ფაითინგ ფედერაცია ვორ მე ჰეთ არცახიან ფაითინგ ფედერაცია ჰეთ ასკასნეკ სემინარ მარზომნე პარაპმუკნე ე ფედერაციაი კოგმიც არცახიან ფაითინგ ფედერაციაი კოგმიც შნოაკალაგი ჰაზნელ საიქის ვართანიანი Կարագիր հազնել մեր ապերատոր Գևորգ Ավետիսյանին, քանի որ Գևորգ Ավետիսյանը մեր ֆեդերացիայի ակտիվ աջակիցներից է, ասեմ նախ նշեմ ինչ աջակիցներից է, որ մեր բոլոր նյութերը Գևորգ Ավետիսյանը անվճար գալիս է մեր պարապմունքները, մեր մրցաշարը նկարում է եւ ուզում եմ շնորհակալագիր հազնել Գևորգ Ավետիսյանին որ նա միշտ I'm fighting ֆեդերացիայի կողքին էլ նմ շնորհակալություն Գևորգ Ավետիսյանին Գեկար Բարև ձեզ ոնց եք ես միշտ պատրաստ եմ աջակից լինելու մեր Արցախի հանրապետության մեր սպորտմեններին Արմեն Հայրապետյանի գլխավորությամբ այսօր ինքը ինձ հրավիրեց, ես միշտ ցանկացել էի գալ սեմինար մարզումներ անցկացնել ձեր հետ։ Այսօր եկա, շատ ուրախ եմ դրա համար, եւ այսօր մենք սովորենք նորանոր տեխնիկաներ եւ փորձի փոխանակում։ Ձեզ ցանկանում եմ այսօր լավ մարզումներ։ Всё, կարող ենք սկսել։ Այսպիսի հանդիպումներ պետք է հաճախակի լինել, որովհետև երեխեքին անհրաժեշտ է փորձի փոխանակում։ Ամեն մեր մի այցով մենք օգտակար ենք լինում այսքան, բայց պետք է այս ամեն ինչը ավելի հաճախակի լինի, ոչ միայն իմ ներկայությամբ, այլ մյուս պրոֆեսիոնալ մարզիկների ներկայությամբ, որպեսզի կարողանանք օգնել Արցախի հանրապետության մեր մարզիկներին, որ ավելի լավ հանդես գան։ Ինչու՞ չէ նաև դրսում հանդերս գան, իրենց պրոֆեսիոնալ մակարդակը էլ ավելի բարձրացնեն։ Չեմ կարծում, որ այս ամեն ինչը այսքանով կսահմանափակվի, կարծում եմ ավելի հաճախակի կլինեն մեր այցերը Արցախի հանրապետություն։